Կոնյոշի ասոր մծաղս ազրդելսը գատրուլի Սաբաշո բաղի գայիղսնած կոլոնդելի աղզրդիս դատես է բուլեբաշի ոտխի ջգուպի մուշայուպ սոցտամեցխե Սաբաշո բաղի դղես հաճարիս մթարուբիս համջդոմարիմ գաղսնա։ Աչի խաբածի շեպասաբիտ մթարուբան բյուջետիս պորմիրը բիստրոս պրիորիտետած ստորի դես մի մարդուլեբա մի իչնիա։ Ամստան մի սիտք միտ գոնյոշի բաղիս պունքցիոնիրեբա մնուշնոլովանի էր ադգան մանապտե տասախլեբաշիս կոլոնդելի աղզրդիս դատես է բուլեբա արերսեբովդա։ Օբյեկտիս մշենեբլուբա նախիվարի միլիոնի լարի դաչտա։ Մաշտա բաղի գոնյոշի առազրոս արգոպիլա, իկո մոշորովիտ սխա սոպոշի սայդած դակավուդատ բավշովի, այս պիկրոպրոմ գազդելի մատխովնա գամում դինարի ասորմոց բավշուսի է գատուլիլի դա մեպիկով գոնյոս մսախլովաս Հոմիլից արիս ոտղջ գուպիանիմ, դա իտևս ասորմուց աղսազրդելս, նանդուլատ միշնոլովանի խոգոնիոս մացխորեպուլ է բիստույս Սաբաշու բաղիս աշենելա, ռատգանած մոգլեպուլի իղնեն մոսախլեովա Սաբաշու բաղս,